Ժողովուրդ, քաղում ենք քարավուզ, այսինքն նեխուր, բոլորս գիտենք քարավուզը ինչքան առողջարար է մեր օրգանիզմի համար, եւ քարավուզից պետք է մենք պատրաստենք հյութեր, որպեսզի մեր լյարդի վիճակը լավանա։ Եթե լյարդը լավ է աշխատում, խոլեստերինը իհարկե կարգավորում է։ Վերցնում ենք քարավուզ իհարկե տանելու համար, այն միկրոէլեմենտների հզոր քանակություն է, այն տարբեր վիտամինների քանակություն է եւ շատ լավ է մարսվում մեր օրգանիզմի կողմից, ստամոքսի կողմից, եւ բացի այդ, այն վիտամինների հզոր քանակություն, միկրոէլեմենտների քանակություն, որը իջեցնում է խոլեստերինը։ Օգտագործում ենք հակախոլեստերինային թուրմ, որը ես կպատրաստեմ, իհարկե, իսկ դուք կտեսնեք։ Իմ շատ սիրելի ժողովուրդ, իմ ձեռքերով քաղած նեխուրն է։ Եվ հաճախ ինձ ասում են, որ նեխուրը ինչի համար է օգնում օրգանիզմին։ Իհարկե, ամեն ինչի համար օգնում է, եւ լյարդին, եւ լեղապարկին, եւ միջասեռական օրգաններին, իմ շատ սիրելի ժողովուրդ, եւ ամենակարևորը, իջեցնում է խոլեստերինի քանակությունը արյան մեջ։ Իհարկե, խոլեստերինի քանակությունը արյան մեջ իջեցնելով, իջնում է արյան ճնշումը, իհարկե, նաեւ շատ դրական է ազդում մեր սրտի աշխատանքի վրա։ Իհարկե, յուրաքանչյուր առավոտ պետք է սկսել նեխուրով, որովհետև եթե մենք օգտագործում ենք ամեն օր նեխուր, դուք կզգաք, որ կսիրահարվեք այս հյութին եւ օրը կսկսեք անպայման որևիցե դեղաբույսից հյութ օգտագործել։ Եվ բարերար է ազդում, եւ տալիս է էներգիա, եւ միկրոէլեմենտներով եւ վիտամիններով է հարստացնում։ Մի խոսքով, ամեն ինչով շատ առողջարար է։ Այ դրա համար ես այդքան առողջ եմ։ Ինչ ենք անում։ Միացնում ենք 1-2 րոպե, որպեսզի այն պտտի, եւ համեղ է, չեք պատկերացնում ինչքան։ Չեք կարող օրը սկսել առանց նեխուրի հյութի օգտագործման։ Օգտագործում եք նեխուրի հյութ եւ լինում եք իմ նման առողջ։ Ես սիրում եմ ձեզ։ Այդ մեր հյութը արդեն պատրաստ է։ Մենք լցնում ենք եւ խմում ենք։ Հրաշք։ Երբ այն խնձորով է, համը լրիվ դառնում է մի ուրիշ տեսակ։ Քարավուզը ճիշտ է, մի քիչ դժվար է խմվում, բայց այսպես հրաշք, եւ խնձորն է միկրոէլեմենտներով հարուստ, եւ քարավուզը, նեխուրը։ Օգտագործեք, իմ շատ սիրելի ժողովուրդ, որպեսզի լինեք միշտ առողջ։